Արման Հարությունյան հոկտեմբերի 24-ին Փաստորեն երկրորդ հանրահավաքը տեղի ունեցավ ոչ իշխանական ուժերի, կոչեր հնչեցվեցին, որ եթե չբավարարվեն եռյակի պահանջները, ապա կպարտադրվեն արտահերտ ընտրություններ, արտահերտ խորհրդանական ընտրությունների մասին է խոսում ըստեյության, այդպես են հայտարարում Բարգավաճ Հայաստանի պատգամավորները, ինչ է կարծում կան արդյոք Հայաստանում դրա նախադրյալները եւ հետեւելով իրադարձություններին արդյոք այդ զիջումներին կգնան իշխանությունները։ Հանրահավաքում հնչել է իշխանափոխության կոչ, ես ինչքան հիշում եմ, չի եղել կոնկրետ իշխանության մի մասի հրաժարականի, ասենք պարլամենտական ընտրությունների արտահերթի, թե ինչ, թե այլ։ Բոլոր ուժերը, որոնք որ խոսել են հարթակից, ես եղել եմ հանրահավաքում, խոսել են իշխանափոխության անհրաժեշտությունից, ամբողջական իշխանափոխության։ Ինչ վերաբերում է հարցի երկրորդ մասին, կան արդյոք նախադրյալներ, Հայաստանում այդ նախադրյալները կան դեռ վաղուցվանից։ Հենց որ այս իշխանությունները կեղծիքի Արյան մարտի 1-ի թափած Արյան գնով եկան իշխանության եւ այնուհետեւ ամեն ինչ արեցին, որպեսզի իրենց իշխանությունը պահեն եւ վերարտադրվեն, այդ պահից սկսած կեղծված իշխանություններով իշխանության գալու պահից սկսած կան բոլոր նախադրյալները այս իշխանությունների հեռացման համար։ Այլ խնդիր է, որ ժողովուրդը մի պահ ամբոստանում է, մի պահ ընկճվում, այդ ընկճման շրջանը մարտի 1-ից հետո բնական է պետք է լիներ, հիմա այդ վերելքի շրջանն է եւ կարծում եմ, որ կան այդ նախադրյալները եւ կարծում եմ, որ համաժողովրդական շարժումը կարող է հասնել հաջողության։ Պարոն Հարությունյան, հետևելով իշխանությունների կարելի ասել հանգստությանը, եթե այդպես ձևակերպենք, մենք տեսել ենք ցույցեր, որտեղ եւ ճանապարհներ են փակվել մարզերից գալու համար, եւ ճնշումներ, եւ քրեական գործեր ակտիվիստների նկատմամբ, ձեր տպավորմամբ ինչու իշխանությունն այդքան հանգիստ վտանգ չի տեսնում այդ ուժերից, թե գուցե այլ ստվերային համաձայնություններ կան։ Ստվերային համաձայնությունների մասին խոսելու համար առնվազն հարկավոր է տեղյակ լինել։ Ես բացարձակապես տեղյակ չեմ եւ ընդհանրապես տեղյակ չեմ լինում երբեւե նման գործերից։ Ինչ վերաբերում է իշխանությունների հանգստությանը, աշխարի բոլոր հեռացվող իշխանությունները կամ հեռացման ենթակա իշխանությունները իրենց հեռացումից առաջ միշտ հանգիստ են լինում։ Թերթեք ուկրաինական մամուլը եւ ուկրաինական կայքերը Յանուկովիչի փախուստից 2-3 օր առաջ եւ կտեսնեք, թե նա ինչքան հանգիստ էր։ Նրանք հեռանում են, երբ արդեն իրենք իրենց քայլերով բանը բանից անցկացրած են լինում։ Նրանք հեռանում են, երբ նույնիսկ իրենք չեն հասկանում, որ պետք է հեռանան։ Նրանք հեռանում են այն ժամանակ, երբ արդեն ամեն ինչ ավարտված է լինում։ Նրանք այդ իշխանությունները, մենակ Սերժ Սարգսյանի իշխանության մասին չի, ընդհանրապես այդ կարգի իշխանությունները, իշխանություններին թվում է, թե իրենք միշտ ճիշտ են, իրենց ամեն ինչ ներվելու է եւ որ իրենք միշտ հաղթող են դուրս գալու։ Եվ երբ գալիս է պահը, նահանջի, նրանց մոտ ոչ թե նահանջ է լինում, այլ փախուստ։ Ես չեմ ուզում սպառնալ կամ ասել, որ անպայման Սերժ Սարգսյանի հետ նույնպես այդպես է լինելու, բայց հետևելով պատմության ընթացքին, պատմական զարգացումներին, ես կարող եմ համոզված համարի ասել, որ նրանց մոտ նահանջ չի լինում, այլ լինում է խելապատառ, գլխապատառ փախուստ։ Չէի ուզենա, որ նման ավարտ ունենային այս մարդիկ, որովհետև նրանց շատերին ես ճանաչում եմ, չէի ցանկանա, որ այդ մարդիկ հետագայում քրեական գործեր հարուցվեն նրանց նկատմամբ, ես չգիտեմ, նրանք թաքնվեն իրավապահ մարմիններից։ Ես կուզենայի, որ Հայաստանում լիներ խաղաղ իշխանափոխություն, բայց նաև կուզենայի, որ այդ իշխանափոխությունը լիներ հնարավորինս շուտ, որովհետև այն, ինչ որ անում են Հայաստանում այս իշխանությունները, այն հանգրվանին, ինչի որ հանգեցրել են այս իշխանությունները, նրանք անկասկած պետք է հեռանան։ Եթե նրանք ունենան ողջախոհություն, նրանք կարող են դա անել խաղաղ, հանգիստ եւ հեռանալ պատվով։ Հակառակ դեպքում նրանք, եթե ոչ այս համաժողովրդական շարժման արդյունքում, ապա հաջորդ համաժողովրդական շարժման արդյունքում անպայման հեռացվելու են։ Այս խաղաղ իշխանափոխություն այս ուժերը իզորու են իրականացնել ձեր տպավորմամբ, քան որ ներկա եք լինում նաև հանրահավաքներին, մինչև այսօր էլ այսպես հստակ կոչեր, դուք նշեցիք իհարկե իշխանափոխության կոչեր, բայց եթեներով է խոսվում, եթե մեր պահանջները չբավարարվեն եւ այլն, եւ շատերի մոտ կասկած են Սարուկյանի հանդեպ, որովհետեւ ի վերջո օլիգարխ է, որը լծակներ ունի իշխանություններից։ Հարթակում եղած ուժերից երկուսը գոնե Հայազգային կոնգրեսի ներկայացուցիչը եւ ժառանգությունը հստակ եւ միանշանակ խոսել են իշխանափոխության անհրաժեշտությունից։ Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդը կամ այդ կուսակցության լիդեր հանդիսացողը խոսել է նույնպես իշխանափոխության անհրաժեշտությունից, եթե իշխանությունները չգնան համապատասխան քայլերի կամ ինչ-որ պահանջներ չկատարեն։ Հիմա դա արդեն գալիս է այդ կուսակցությունների դիրքորոշումներից, դա արդեն գալիս է քաղաքական դաշտում նրանց ունեցած
վճռականությունից, մեկը շատ ավելի վճռական է, մեկը պակաս վճռական, ես չեմ ցանկանում դա դարձնել, ասենք, քննադատության առիթ կամ պատճառ, բայց Բարգավաճ Հայաստան կուսակցության մյուս գործիչները, ովքեր շատ ավելի քաղաքականացված են, ովքեր շատ ավելի հստակ են արտահայտվում իրենց արտահայտում իրենց կուսակցության դիրքորոշումները, նրանք մինչև այս վերջին հանրահավաքը իրենց ելույթներում բազմիցս խոսել են շատ հստակ խոսել են իշխանապահության անհրաժեշտության մասին։ Հիմա թե ինչ դիրքորոշում կունենա Բարգավաճ Հայաստան կուսակցությունը, այդ կուսակցությունը հիմա այդ հարցն է, էլի օդում պատտվում, այդ կուսակցությունը կգնա մինչև վերջ, թե չի գնա, այդ կուսակցությունը պատրաստ է կամ ունի իր մեջ այդ ներուժը կամ հավատը գնալու մինչև վերջ, դա ինձ համար բացարձակապես նշանակություն չունի։ Ինձ համար նշանակություն ունի համաժողովրդական շարժումը, ոչ թե այս կամ այն կուսակցության լիդերի կամ այս կամ այն քաղաքական գործչի կոնկրետ պահի արած հայտարարությունը, որը կարող է լինել նպատակային կամ լինել պատահական, որը կարող է լինել մեսիջ ուղված այս կամ այն ուժերին կամ այս կամ իշխանական մարմիններին կամ կարող է չլինել։ Ես չեմ ցանկանում մտնել այդ ինտրիգների դաշտ։ Ես հասարակական գործիչ եմ, քաղաքական գործիչ չեմ, եւ որպես հասարակական գործիչ զգում եմ եւ տեսնում եմ անհրաժեշտությունը, որ համաժողովրդական շարժումը կարողանա գալ, մաքրել, լվանալ այս դաշտը այս ապականությունից, ինչ որ կա մեր շրջապատում։ Սա եմ ես ուզում, թե այդ քաղաքական տանող քաղաքական ուժերից, որը դուրս կգա խաղից, որը կշարունակի հետևականորեն պայքարել առաջադրված կամ առաջկաշված նպատակների համար, դա ցույց կտա կյանքը եւ համապատասխան վերաբերմունքը նրանք կարժանանան համապատասխան քայլերի դեպքում։ Այսօր այս պահին դեռ չեն արել քայլեր, որը կարող է ինձ առիթ տալ, որ ես ասեմ, որ նրանք հետևական չեն իրենց գործողություններում։ Հարթակում կանգնած ուժերը տարբեր տեսակետներ ունեն արտաքին քաղաքականության վերաբերյալ, որը թիվ 1 մարտահրավերն է Հայաստանի համար այսօր Եվրասիական տնտեսական միության անդամագրումը։ Լևոն Տեր-Պետրոսյանը հայտարարում է, որ ընդամենը 20-30 ջղաձգվողներ են, որոնք քաղաքական օրակարգ չեն թելադրում, հաջորդային Ռաֆի Հովանիսյան այլ բան է հայտարարում, այս ամեն ինչը արդյոք շարժմանը չի խանգարի վերջնական արդյունքի հասնելու համար, եւ արդյոք այդ արտաքին քաղաքական գործոնը շարժման մեջ կարևոր դեր չի ունենա, նաեւ որ այդը մշտապես դրսից աջակցություն է եղել համաժողովրդական շարժումներին կամ հակառակը։ Սկսեմ հարցի վերջին մասից։ Որպես կանոն դրսերից աջակցություն Հայաստանում եղել են իշխանություններին, եւ արևմտյան ուժերը եւ ռուսական վեկտորը միշտ աջակցել է հակաժողովրդական Հայաստանի ժողովրդի քվեն ոտնահարող ընտրությունների արդյունքները կեղծող իշխանություններին։ Այլ տարբերակ ես չեմ տեսել։ Ես չեմ տեսել, որ բացի հայտարարություններից եվրոպացիները միշտ արել են հայտարարություններ, դատապարտել են, բայց ես չեմ տեսել, որ նրանք ռեալ կոնկրետ գործանեն, որպիսի ընտրակերտարարները ստիպված լինեն հաշիվ տալ։ Իսկ ինչ վերաբերում է Ռուսաստանին, դա Ռուսաստանը ծնվել, ապրել եւ կոչված է ընտրակերտարարությունը խրախուսելու, նրանք ընդհակառակ։ Այսինքն դրսի ուժերի վրա հույս դնելը միամտություն է, որովհետեւ դրսի ուժերը նպաստում են եւ աջակցում են գործող ոչ լեգիտիմ իշխանություններին։ Ինչ վերաբերում է արտաքին քաղաքականության նկատմամբ բնագավառում ունեցած տարբեր պատկերացումներին, դա շատ բնական է, տարբեր քաղաքական գործիչներ են, տարբեր քաղաքական ուժեր են, տարբեր քաղաքական ծրագրերով առաջնորդվող կուսակցություններ են, եւ պետք է որ ունենային տարբեր տեսակետներ, այդ տարբեր տեսակետները չեմ կարծում, որ կարող են հակասության առիթ կամ պատճառ հանդիսանալ, որովհետեւ համար մեկ խնդիրը ներսում, երկրի ներսում եղած այսօրվա իշխանություններին իշխանությունից հեռացնելն է։ Այդ խնդիրը լուծելուց հետո նոր նրանց մեջ կարող են հակասություններ ցակել, եւ դա լավ է։ Այդ ժամանակ նրանցից թե որին կընտրի իշխանությունը կամ որին կտա իր քվեն, ասում եմ իշխանությունը կներեք ժողովուրդը, կամ որին կտա իր քվեն, կամ որի հետևից կգնա, դա արդեն թող լինի հաջորդ քայլը։ Իսկ այսօրվա համար մեկ քայլը, առաջին քայլը այս իշխանություններին հեռացնելն է, եւ եթե այդ ուժերը եւ էլի նոր ուժեր կհամախմբվեն եւ այդ գործը կանեն, կեցեն նրանք։ Իսկ արդյոք այդ նոր իշխանությունը, հնարավոր նոր իշխանությունը ավելի լավն է լինելու ներկայիս, այսպիսի տեսակետներ կան, որ եկող երիակը կարող ավելի վատը լինել, քան այս իշխանությունները։ Միշտ վտանգ կա, որ մենք կարող ենք ունենալ ավելի վատը, քան ունենք։
Հայաստանի Հանրապետության ցանկացած քաղաքացի ըստ Հայաստանի Հանրապետության սահմանադրության տարիքային որոշակի ցենզը անցնելուց հետո իրավունք ունի առաջադրելու իր տեխնացիությունը եւ ընտրվելու բաց, ազատ եւ թափանցիկ ընտրությունների արդյունքում ընտրվելու Հայաստանի Հանրապետության նախագահ։ Եթե Հայաստանի Հանրապետության որևէ քաղաքացի կհամարի, որ ինքը իր մտքի մեջ ինքը կհամարի, որ ինքը արժանի է դրան եւ իր տեխնացիությունը կդնի, արդեն խոսքը մնում է Հայաստանի քաղաքացում։ Եթե Հայաստանի քաղաքացին կգնա եւ կընտրի վատ իշխանություն, ինչը ես բացառում եմ, կամ կգնա եւ կընտրի վատ մարդու, ինչը նույնպես ես բացառում եմ, ուրեմն կորչի այդ այդ ժողովուրդը, ուրեմն կորչի այդ, իսկ ես կարծում եմ, որ ես ասելու եմ կեց է այդ ժողովուրդը, որովհետեւ այդ ժողովուրդը գնալու է եւ ընտրելու է լավագույններից լավագույնին, կարող են առաջադրվել 10, 20, 30 տեխնացուներ, բոլոր քրեական հանցագործները կամ բոլոր ոչ քրեական հանցագործները կարող են առաջադրվել, բայց ընտրվելու է, կարծում եմ, Հայաստանի ժողովուրդը ունի այդքան խոհեմություն, ընտրելու է լավագույնին, որովհետև խոսքը վերաբերում է բաց, ազատ եւ թափանցիկ ընտրություններին։ Հերացնում ենք այս իշխանությունը, որպեսզի մենք այդպիսի ընտրություն իրականացնենք։ Այդ ընտրությունների արդյունքում չենք կարող ունենալ վատ իշխանություն։